Տերոր մի ձեզ, մենք սկսում ենք նոր դասընթաց, որը կոչվում է միաբանության դպրոց, և միաբանության դպրոցի առաջին դասը վերնագրված է այսպես. Ինչ է միաբանությունը? Աստվածաշնչում միաբանության թեման ամենակարևորվող թեմաներից մեկն է, եթե մենք հաշվի առնենք, որ Տերը եկավ, Տեր Հիսուսը եկավ և տարբեր բնավորության Տեր մարդկանց, տարբեր պատկերացումներ ունեցող Տեր մարդկանց հավաքեց մեկ ծառայողական թիմի մեջ. Եվ ծառայողական թիմ հասկացողությունը, իհարկե թիմ բառը չկա Աստվածաշնչում, բայց մենք հասկանում ենք, որ 12-ը Քրիստոսի ծառայողական թիմն էր։ Հիմա ինչ անուն ուզեք տվեք դրան, մենք մեր ժամանակներում, քանի որ թիմը հասկանում ենք ինչի մասին է, մենք կարանք ասենք ծառայողական թիմ։ Եվ այս թիմը, երբ որ ես օգտագործեմ թիմ բառը կամ թիմային աշխատանք կամ թիմի ներսում հարաբերություններ, մենք պիտի հասկանանք, որ խոսքը ծառայողական թիմի մասին է։ Ուրեմն, ի՞նչ է ծառայողական թիմը, և կամ այլ խոսքերով, ի՞նչ է միաբանությունը։ Միաբանությունը մարդկանց խմբին դարձնում է ծառայողական թիմ։ Թիմը, ծառայողական թիմը, մարդկանց մեր դեպքում հավատացյալների այն խումբն է, որը ունի հստակ նպատակ։ Մեկ Տեր Հիսուսը շատ հստակ փոխանցեց իր նպատակը, որն էր այս աշխարհ գալու։ Մարդի որդին եկավ, որ որոնի և ապրեցնի, կորացի։ Եվ իր աշակերտներին սովորացնում էր, ասում էր, սա է իմ երկիր գալու նպատակը, եթե դուք ինձանից հետո շարունակելու եք այս գործը, ապա իմացեք, որ սա պիտի լինի, այսինքն դուք ինքները պետք է այս նպատակի համար ապրեք։ Թիմում, ծառայողական թիմում, բացի հստակ նպատակը, պետք է նաև հստակ լինի ամեն մեկի դերը։ Մենք շատ հաճախ այս թիմի աշխատանքը, թիմի ծառայությունը համատում ենք նավի վրա կամ նավաստիներ, չէ՞։ Եթե նավի վրա նավաստիները ամեն մեկը իր աշխատանքը չի մանա, մեկ ուզենա նավապետի գործը անի, այն մեկ ուզենա խարիսկ գցողի գործը անի, այն մեկ ուզենա այդ պարանները հավաքողի գործը անի, այսինքն եթե ամեն մեկը իր գործը չարեց, այդ նավի պատկերացրեք առագաստանավ կամ մեկ ուրիշ նավ, ցանկացած տեսակի նավ, կամ օթանավ, որ երեք էտ օրինակ ներբերում, չէ, օթանավը, թե կուզ օթանավի մեջ, գիտեք ինչքան հստակ ամեն մեկը գիտի իր դերը և պատասխանատվությունը։ Այս հրանց մասին մենք խոսելու ենք։ Ուրեմն, խումբը դառնում է թիմ, ծառայողական թիմ, եթե ունի հստակ նպատակ, եթե ունի ամեն մեկը հստակ հասկանում է իր դիրքը և իր դերը կամ պատասխանատվությունը, որով օժտված է թիմի ներսում, երբ որ կա հստակ առաջնորդություն, բացի այն, որ նպատակը ունենք, հստակ նաև առաջնորդը, այլ առաջնորդի հանդեպ պահանջն է, որ ինքը հստակ պիտի ուղղորդի դեպի այդ նպատակը։ Մարդիկ պիտի իմանան, ուր են գնում, ինչ են անում։ Աստվածաշնչում սա համեմատվում է, եթե չեմ սխալվում, առաջին Կորինթացիներ 14-րդ գլխում է, որ ասում է, եթե փողը անորոշ ձայն հանի, այդ շեփորը, եթե անորոշ ձայն հանի, պատերազմի մասնակիցները ոնց պիտի, զինվորները ոնց պիտի իմանան, որովհետև նահանջը հատուկ ձայն ուներ, հարձակումը հատուկ ձայն ուներ, չգիտեմ, հաղթել ենք արդեն, հատուկ ձայն ուներ, արթնանալը հատուկ ձայն ուներ, տագնապը հատուկ ձայն ուներ, փողի ձայնը, այսինքն առաջնորդը չէր փչում սա, բայց առաջնորդն էր հրամայում, թե փողը ինչ ձայն պիտի հանի։ Եվ թիմում պիտի լինի հստակ առաջնորդություն։
Եվ նաև թիմի անդամները, ծառայական թիմի անդամները պիտի ունենան անհրաժեշտ հմտություններն ու որակները, կամ գոնե պատրաստ լինեն զարգացնելու դրանք, սովորելու, փոխվելու, կրթվելու եւ այդ անհրաժեշտ որակները, որոնք պետք են թիմի հաջողության համար, ծառայական թիմի հաջողության համար, իրենք կամ ունենան, կամ բաց լինեն սովորելու ու փոխվելու համար։ Մենք դժվարությունների ենք բախվում, որովհետև Հայաստանում հայկական մտածելակերպի մեջ թիմային աշխատանքը, այսպես ասեմ, մշակույթ, թիմային ծառայության մշակույթ ձևավորված չի։ Չկա այսպիսի մշակույթ։ Տեսեք, մեր ազգային ընկալումների մեջ մենք շատ ուժեղ ենք անհատական առումով։ Վերցրեք ցանկացած ոլորտ, լինի գիտությունը, լինի սպորտը, տեսեք, կան անհատական սպորտաձևեր, կան թիմային սպորտաձևեր։ Նայեք, օրինակի համար անհատական սպորտաձևերում մենք որքան առաջ ենք ու թիմային սպորտաձևերում որքան հետ ենք։ Բիզնեսը, տեսեք, ասենք, մեր երկրից դուրս մարդիկ գնում են, հայերը, ու հաջողվում են, բայց որ այստեղ պիտի միասին ինչ-որ մի գործ անեն, հիմնականում չեն հաջողվում։ Ով գնում է Հայաստանից դուրս, հաջողվում է, որովհետև այդ թիմայինը չկա, իրանք բոլորը, մենք բոլորս ուզում ենք առաջնորդներ լինել։ Սա մենք պիտի հասկանանք, եթե մենք ուզում ենք թիմային աշխատանքում հաջողվենք, մենք պիտի մեր թերություններին ծանոթ լինենք։ Մենք բոլորս մեր երկրի ցանկացած քաղաքացի, գրեթե ցանկացած քաղաքացի լավագույնս գիտի վարչապետը ինչ պիտի անի։ Այդպես չի՞։ Բոլորը գիտեն, ոնց պիտի կառավարվի այս երկիրը, նույնի եկեղեցում։ Բոլորը գիտեն, որնա ճիշտ հովվությունը, ու մարդիկ նստում են ու սկսում են ասել, այսա որ այսպես լիներ, ավելի լավ կլիներ, այնա որ այնպես լիներ, ավելի լավ կլիներ։ Այսի մոտավորապես նաև, որ նավի մեջ բոլորը մտածեն նավապետի այդ ղեկը բռնելու մասին, ամեն մեկ իր գործը թողած, սկսեն քննարկել, հավաքվեն, նստեն, քննարկեն, որ ճիշտ կլիներ մի քիչ ավելի արագ պտտեր այդ ղեկը, ճիշտ կլիներ սենց աներ, նենց աներ։ Սա սպանում է թիմի մթնոլորտը։ Եվ այս թիմային աշխատանքի մշակույթը աստվածաշնչում առաջնահերթությունը։ Սա առաջնահերթությունը, բայց մեզ համար սա առաջնահերթություն չի։ Այստեղ է, որ Տեր Հիսուսի խոսքերը պիտի հիշենք. Եթե մեկը չուլանա իր անձը և չվերցնի իր խաչը, չի կարա ինձ աշակերտ լինի, չէ՞։ Ասում էր, եթե ուզում եք իմ հետևից գալ, ձեր խաչը վերցրեք, ձեր անձը ուրացեք ու իմ հետևից եկեք։ Պտղաբերության համար, եթե մենք ուզում ենք մեր թիմային ծառայությունը պտղաբեր լինի, մենք պիտի կարևորենք ամեն մեկս մեր անհատապես մեր կյանքում, մենք պիտի կարևորենք մեր մեջ միաբանության, այս թիմային աշխատանքի մշակույթի ձևավորումը։ Ոչ միայն մեր ընդհանուր պտղաբերության համար, այլ նաև մեր անձնական աճի համար, որովհետև Աստվածաշնչում մի լավ խոսք կա գրած, ասում է, երկաթը երկաթով ասելվում, մարդը մարդու երեսն է փայլեցնում։ Ոնց որ երկաթը երկաթին, տեսել եք դանակները ոնց են խոհարարները, ասենց լավ վերցնում են դանակները ու իրար պրոֆեսիոնալ ձևի այսպես սերում են, այդպես Աստված վերցնում է մեզ ու իրար, ինչ ասեմ, իրար հետ կոնֆլիկտների մեջ, ասենք ես մի բան եմ ասում, այդ եղբայր ինձ հետ համաձայն չի, այս անհամաձայնության միջավայրում մենք սովորում ենք միաբան լինել, որովհետև միաբանությունը
Հակոբը իմ հետ միաբան է, ճիշտ է Հակոբ ջան։ Շատ լավ է, որովհետև ամեն ինչում համաձայն է ինձ հետ։ Բայց իրական միաբանությունը կերևա այն ժամանակ, երբ որ դու ինձ հետ համաձայն չլինես, ու մենք միասին եղբայրական մտնոլորտում հասկանալով իմ պատասխանատվությունը, քո պատասխանատվությունը, իմ դիրքը ես դիմում, իմ դերը ես դիմում, քո դիրքը, քո դերը ես դիմում, գանք իրար հետ համաձայնության։ Այսինքն մենք լուծենք անհամաձայնության խնդիրը, այս սա է միաբանությունը։ Սա մեր անձնական աճի համար է նաև, հոգևոր անձնական աճի, որովհետև եթե դու քո անձը չուրանաս, եթե ես իմ անձը չուրանամ, մենք չենք կարա միաբան լինենք։ Նաև առաջնահերթությունը դիմացինին օգնելու համար, որովհետև թիմի մեջ արդեն մենք ծառայում ենք երկար ժամանակ միասին, ու դուք շատ լավ գիտեք, որ թիմի մեջ բոլորը չեն, որ մեր ուզած կամ մեզ հարմար հոգևոր հասակում ունեն։ Կամ իրանց բնավորությունը, բոլորի բնավորությունը չի, որ մեր ճաշակովա, մեր պատկերացրածովա, կամ բոլորի կարգապահությունը չի, որ մեր ուզածովա։ Բայց եթե մենք մի թիմ ենք, մենք օգնում ենք, հենց միաբանությունը սա է, որ մենք օգնում ենք հետ մնացողին, այսպիսի սպորտաձև կար, որ վազում են, կամ նույնը հեծանվա սպորտի մեջ կա, որ թիմից, ասենք 5-5 հոգին, մեկ թիմա, և առաջի 3-ն են հաշվում, այսինքն այն թիմն է հաղթում, ում առաջի 3-ը անցնում են։ Պատկերացնում եք, անհատական չի։ Վազքի մեջ էլ կա դա, և հեծանվա սպորտի մեջ էլ կա դա, թիմայինը։ Այն երկուսը հաշվում են, որ ոչինչ որ հետ մնացին, բայց ես երեքը, այն թիմն է հաղթում, որի երեքը գոնե անցնում են առաջ, ու իրանք իրար օգնելով գնում են առաջ։ Սա շատ հետաքրքիր է։ Մեր մեջ բոլորս ենք թիմ, և բոլորս իրար պիտի օգնենք։ Ուզում եմ նաև Աստվածաշնչից հատվածներ կարդամ միաբանության մասին, որպեսզի մենք լավ հասկանանք ինչ է միաբանությունը։ Եկեք միասին բացենք շատ հայտնի ամենա միաբանության առումով ամենահայտնի տեղերից մեկը Աստվածաշնչում, Սաղմոս 133-ը։ Սաղմոս 133-ի, այո, ընդամենը 3 խոսք կա, 3 համար այստեղ։ Առաջինը այսպես է սկսում. Տես, ինչքան բարի և ինչքան ցանկալի է, որ եղբայրները իրար հետ մեկտեղ բնակվեն։ Այն ազնիվ յուղի պես է գլխի վրա, որ թափվում է մորուքի, այսինքն Ահարոնի մորուքի վրա և իջնում մինչև նրա հանդերձի ծայրը։ Հերմոնի շաղի պես է, որ վայր է գալիս Սիոնի սարերի վրա, որովհետև Տերը այնտեղ պատրաստեց օրհնություն և կյանք մինչև հավիտյան։ Ես իմ մոտ նշել եմ, որ միաբանությունը եկեղեցու անուշահոտությունն է։ Ես ուզում եմ սա դառնա մեր միաբանության դասընթացի նշանաբանը, հա՞։ Միաբանությունը եկեղեցու անուշահոտությունն է, որովհետև գրված է, որ այն ազնիվ յուղի պես է, ազնիվ յուղը, որ լցնում է ինձ գլխի վրա, անուշաբուրությունը ցես տարածվում է, այդ անուշահոտությունը տարածվում է, և սա միաբանությունն է, և միաբանության մեջ կա օրհնություն։ Եթե մենք ուզում ենք պտղաբեր լինենք, եթե մենք ուզում ենք հաջողվենք Տիրոջը ծառայելու գործի մեջ, ուրեմն մենք պիտի կարևորենք միաբանությունը։ Հետագա դասերի մեջ, ես արդեն նշումները արել եմ դասերի, հետագա դասերի մեջ կանդրադառնանք դրան, որովհետև միաբանության համար դու գին պիտի վճարես։ Դու գին պիտի վճարես, որպեսզի միաբանություն լինի քո թիմ, քո ծավական թիմ։ Եփեսացիներ 4 գլխից, Եփեսացիս 4-րդ գլուխ, առաջին 7 խոսքերը. Արդ աղաչում եմ ձեզ,
ես տիրոջ համար կապված ես, ասում է Պողոս առաքյալը, որ այնպես գնաք, ինչպես կվայելի այն կոչումին, որի մեջ կանչվեցիք։ Խնդրումը, աղաչումը, որ մենք մեր կոչումի համեմատ ծառայենք, ապրենք, որն է դա, ամեն խոնարհությունով և հեզությունով և երկայնամտությունով, սիրով իրար համբերելով, ջանալով հոգու միաբանությունը պահել խաղաղության կապով, ահա թե ինչի մեջ ենք մենք կանչվել։ Մենք կանչվել ենք, որ մեկ մարմին լինենք, նայեք շարունակության մեջ ասում եմ, մեկ մարմին և մեկ հոգի, ինչպես կոչվեցաք էլ ձեր կոչումի մեկ հույսի մեջ, մեկ Տեր, մեկ հավատք, մեկ մկրտություն, մեկ Աստված և ամենքի Հայր, որ ամենքի վրա և ամենքի հետ և ձեր ամենքի մեջ է, բայց մեր ամեն մեկի ստրված է շնորհքը Քրիստոսի պարգևի չափի պես։ Քրիստոս ամեն մեկիս պարգև է տվել և շնորհք է տվել, բայց էլ որ ժամանակ ունենակ հաշվեք էստեղ, քանի անգամ մեկ բառը կար, միաբան, մեկ, մեկություն, դուք կանչվել եք սրա մեջ, քանի որ միաբանությունը եկեղեցու անուշահոտությունն է, Տերը մեզ կանչելա, որ մեր վրայից որպես եկեղեցի անուշ հոտ կա։ Եթե մենք միաբան լինենք, մեր վրայից անուշ հոտ կգա, եթե մենք միաբան չլինենք, ինքներդ մտածեք, թե ինչ հոտ է գալիս այդ եկեղեցուց։ Եթե մենք միաբան չենք, մեզանից հոգևոր աշխարհում վատ հոտ է գալիս։ Եվ կարևոր է, որ մենք միաբանություն չէ, կարևոր է, որ մեր սրտում, մեր մտքում, մեր պահվածքի մեջ, մեր խոսելակերպի մեջ ձևավորենք միաբանության մշակույթ։ Կարծում եմ շատ կարևոր է։ Միաբանությունը, արդեն ասեցի, տարբեր անհատների, նայք մենք հավաքվել ենք, ամեն մեկս տարբեր դաստիարակություն ունի, կրթություն, միջավայր, ընտանիքի ազդեցությունը, մանկության ազդեցությունը, աշխատանքի շրջապատի ազդեցությունը, քո կարծած գրքերի ազդեցությունը, մենք հիմա միաբան թիմ ենք ստեղծում, որի անդամները տարբեր երկրներում են ապրում, այս տարբեր անհատականությունների մեջ միաբանությունը կարա տեղի ունենա միայն, եթե մենք սովորենք իրար հետ ճիշտ աստվածաշնչյան հարաբերություն ունենալ և ճիշտ հաղորդակցվել իրար հետ, որտեվ հետո կտեսնենք, կարող դու լավ հարաբերություն ունես, բայց հաղորդակցության ընթացքում, չեմ ուզում օրինակներ բերեմ, բայց ինչ-որ մեկը մեկ էլ հայտնվում, ասում է, դու ինձ վիրավորեցիր, ես արդեն 6 ամիս էլ չեմ դիմանում, 6 ամիսը վիրավորել ես ինձ ու ես վիրավորվել եմ քեզանից, ասում ես չեմ էլ հիշում, կամ ինչի էդ պահին չես ասում, հաղորդակցության սխալ կա, գուցե վիրավորել եմ, գուցե իրոք վիրավորել եմ, մի բան անմտորեն, որովհետև մարդ ենք, չէ, կարանք իրար վիրավորենք, թե չէ, մեկը տրամադրություն չունի, այն մեկն էլ ուրախ գալիս է, ժպտալով բարևում է ու ինքը սառն է բարևում, դու մտածում ես, ինչ է եղել, տենաս, ինչի սենց արեց, հաստատ մի բան են չեմ արել, ու քո մեջ գնում է, սա հաղորդակցության պակասն է, մենք պիտի սովորենք քրիստոնեական հաղորդակցություն, գրված է ուղիղների ցեղն է օժնվելու, պիտի մենք ուղիղ լինենք իրար հետ, պիտի սովորենք ճիշտ հարաբերություն ունենալ իրար հետ, ճիշտ հաղորդակցվել իրար հետ և ճիշտ վերաբերմունք ունենալ և սովորել իրար հետ համագործակցել, այստեղ է յուղը հոսում, այստեղ է գալիս անուշահոտությունը։ Ինչ մեկ ասում էի, հստակ նպատակ, հստակ դիրք, հստակ առաջնորդություն, այս հստակ բառը շատ կարևոր է, կարանք ասենք էս ամենին ուղիղ, աստվածաշնչյան խոսքը ուղիղն է, որ այսպես որ ձերքը բռնես, ձերքը տաս ինչ-որ մեկին, չէ, ձերքը տալիս եմ վայ գեղբոր, ասում եմ վայ գեղբեր, քո սիրտը ուղիղ այմ հետ, դու պիտի կարողանաս ասես այո, սա մենք պիտի սովորենք,
ուղիղ ես դու քո խոսքերի մեջ, թե մի բան ասում ես, ակնկալում ես, որ ինքը պիտի հասկանա, ակնարկներ, սա առանձին թեմա է, որ ես նշել եմ ես դասընթացի մեջ, որ հայկական մշակույթն է, հայկական մշակույթը ասում է հետևյալը, կուժ, քեզ եմ ասում, կուլա, դու հասկացի, եսի մեր ազգային ավանդույթն է, Աստվածաշունչը տենց չի ասում, ասում է քո այո լինի այո, ոչը ոչ, եթե մի բան ունես ինչ-որ մեկի դեմ, գնա իր հետ խոսա, տեսեք մեր ազգայինը հակասում է Աստվածաշնչյանին, եթե մենք ուզում ենք միաբան թիմ լինենք, մենք Աստվածաշնչյանը պիտի վերդասենք մեր ազգայինից, ավելի կոպիտ ասացված կա, ասում է ուղիղ բանը էշին են ասում, լսել եք էդ, պիտի, եթե դու խելացի ես, դու պիտի հասկանաս իմ ակնարկները, ուղիղ բանը էշին են ասում, Աստվածաշունչը ասում է ոչ, դա երկնքից չի ես ասացվածքը, դա դժողքից է ես ասացվածքը, իրար հետ ուղիղ եղեք, տեսեք ինչքան հակասություններ կա, ու մենք պիտի կարողանանք մեր այս կաղապարներից բարձր կանգնենք, վեր կանգնենք սրանից, որ կարողանանք մեկս մյուսի հետ ուղիղ լինել. Փիլիպեցիս 4:2-ը եկեք կարդանք միասին, կարող կես ժամս անցել եմ արդեն, ինչ-որ մեկը ժամ չի պահել, չեմ անցել դեռ, լավ, Փիլիպեցիս 4:2-ը, արի առաջին երկուսը կարդանք, ուրեմն իմ սիրելի և բաղձալի եղբայրներ, իմ ուրախությունը և իմ պսակը, այսպես հաստատ կացեք տերում սիրելիներ, Եվոդիային աղաչում եմ և Սյունտիքին աղաչում եմ, որ միևնույնը խորեն տերումը, տեսեք ուղակի օրինակները, որ մարդկանց անուններ է տալիս, երևի իրար հետ կոնֆլիկտներ ունեն, գովաբանում է, ու ասում է, խնդրում եմ, աղաչում եմ, իրանց փոխանցեք իմ խոսքը, որ միևնույնը խորհեն տերում է, և հետո շարունակության մեջ ասում է, այո, ներողություն, Փիլի մոնն եմ բացել, բայց ես էլ էր ոնց որ սրա, այս թեմայի շուրջ, չէ, ասում է, քեզ էլ աղաչում եմ, ինչ լավ համընկավ, իմ հարազատ լծակից, դու էլ օգնիր նրանց, որ միևնույնը խորհեն, թեմայից էր, չէ, Փիլի մոնը չի, Փիլիպեցիս եմ բացել, Փիլի մոնը չի, չէ, չէ, ոտը Փիլը, երկուսն էլ Փիլ ա գրած, հենց Փիլիպեցիսն էր, միաբանությունը այնքան կարևոր էր, որ Տեր Հիսուսը աղոթում էր, գիտեք, հիշում եք ես հայտնի աղոթքը, Հովանեսի ավետարան 17-րդ գլուխ, այո, Տեր Հիսուսի աղոթքը 21-23-ը կարդամ, տեսեք, ինչքան կարևոր է միաբանությունը, 20-ից կարդամ, բայց ոչ միայն նրանց համար եմ աղաչում, այլ նրանց համար, որ նրանց խոսքով կհավատան ինձ, այսինքն ամբողջ եկեղեցու համար էր Տերը խնդրում, բոլոր ժամանակների, որ ամենքը մեկ լինեն, ինչպես դու Հայր ինձանում և ես քեզանում, որ նրանք էլ մեզանում մեկ լինեն, որ աշխարը հավատա, թե դու ինձ ուղարկեցիր, մեր միաբանությունը աշխարին հավատալա տալու, որ մենք Քրիստոսի եկեղեցին ենք, որ Հայրն է, որ դու ուղարկել ես երկիր, մեր միաբանությունից Քրիստոսի անուշ հոտն է գալիս, այդ անուշահոտությունը դա Քրիստոսի անուշ հոտն է, 22-ն ասում է, և ես այն փառքը, որ ինձ տվիր, նրանց տվեցի, որ մեկ լինեն, ինչպես մենք էլ մեկ ենք, ես նրանցում և դու ինձանում, որ կատարյալ լինեն միությունում, որպիսի աշխարը գիտենա, թե դու ուղարկեցիր ինձ և սիրեցիր նրանց, ինչպես ինձ սիրեցիր, աշխարը կիմանա, որ Հայրը մեզ սիրում է, ճիշտ այնպես, ինչպես որդուն սիրեց, եթե մենք
իրար հետ միաբան լինենք։ Կարևոր է միաբանությունը, իհարկե կարևոր է։ Քանի որ խոստացել էի, որ պիտի կարճ տևի դասընթացը, Պողոս Առաքյալը Հռոմեացիս 15:5-7-ում Ֆիլիպեցիս 2-րդ առաջին երկու խոսքերը խոսում է սրա մասին։ Աղոթում է, ինքն էլ է խնդրում, աղաչում, որ մենք միաբան լինենք։ Ես ուղղակի ներկայացնեմ դասերը, բացի այս դասը, որ ընդհանուր միաբանության մասին էր, միաբանության կարևորության մասին, մեր մշակութային պատկերացումների մասին, ասեմ մյուս դասեր ինչի մասին են լինելու։ Ոնց որ դե լրիվ չեմ գրել էլի։ Հաջորդ դասը կկոչվի ինչպես դառնալ վստահելի ծառայող։ Այսինքն միաբանության համար այդպես չի, որ մենք պիտի իրար համոզենք, որ միաբան լինենք։ Մենք պիտի վստահելի լինենք, որ միաբան լինենք։ Նույն նավի օրինակը ասեմ, եթե ինչ-որ մեկը, ինչ ասեմ, առագաստ իջացնողն է, ու դու հանգիստ դու պարան հավաքողն ես, ու ինքը պիտի առագաստ իջացնի, դու պարանը արձակես, դու պիտի վստահես, որ այդ մարդը գիտի իր գործը, կամ գոնե ուզում ա սովորի, որ ինչ-որ մեկ իրան սովորացնի։ Եթե մենք ուզում ենք միաբան լինենք, մենք պիտի սովորենք վստահելի ծառայողներ դառնալ։ Շատ կարևոր է մտերմության մասին, դասերից մեկը կոչվում է մտերմության օրհնությունը, եթե մենք խոսենք, թե ինչն ա մեզ մտերմացնում և ինչն ա մեզ իրարից հեռացնում։ Մենք սովորենք աստվածաշնչյան հաղորդակցությունը իրար հետ, այդ առանց ակնարկների ու առանց հեգնանքների, առանց ռուսերեն լավա չէ ակնարկները, ինչ մետ նամյոքները, առանց սրանց, որովհետև շատերը սպասում են, որ դու պիտի գլխի ընկնես, ախր ոնց դու, իրանք որ գլխի են ընկնում, իրանք որ պատկերացնում են, իրանց մտքով մտածում են, որ դու էլ պիտի պատկերացնես դա, ախր ոնց, շատ ընդունված է, օրինակ հայկական կենացների մեջ ընդունված է, չէ՞, մի բան ասում են, չգիտեմ, սենց աբստրակտ ինչ-որ բաներ են ասում, ու դու պիտի գլխի ընկնես, թե ինքը ինչ ասում, ու ինչքան բարդ է գլխի ընկնելը, այնքան խելացի է այդ խոսացողը։ Եկեք սա թողենք մի կողմի վրա, մենք այստեղ չենք հավաքվել կենացները ասելու, մենք նպատակ ունենք, հստակ նպատակ, մեր նավը դուրս է գալիս կորածներին փնտրելու և փրկելու։ Եվ մենք հստակ նպատակ ունենք, գնանք ու փրկենք, եթե լավ միաբան լինենք իրար հետ, այդ գործը լավ կլինի։ Եթե ինչ-որ մեկը պիտի մի բան ասի ու ուղիղ չասի, հստակ չասի, ու ակնկալի, որ դիմացին ախար պիտի հասկանար, ստեղից գալիս է արդեն հաղորդակցության խնդիրները։ Մենք կանդրադառնանք նաև, թե ինչպես ճիշտ վերաբերվել կոնֆլիկտներին, կոնֆլիկտները, սա առանձին թեմա է, որ կոնֆլիկտներ լինելու են, եթե ընտանիքում ամենահարազատ ամուսինների մեջ լինում են կոնֆլիկտներ, երբեք չկարծեք, թե եկեղեցական ծառայության մեջ ծառայողական թիմերում կոնֆլիկտներ չեն լինում, լինում են կոնֆլիկտներ, բայց պետք է ճիշտ վերաբերմունք ունենալ կոնֆլիկտների հանդեպ։ Եվ վերջին դասը, որին կանդրադառնանք, դա միջավայրն է, որ մենք այդպիսի մտնոլորտ ստեղծենք, որպիսի այդ միաբանության մտնոլորտը լինի։ Միաբանության մտնոլորտի մեջ մարդիկ կաշկանդված չեն, ազատ են, անգամ իրանց անհամաձայնությունները արտահայտելու հարցում ազատ են լինում, այսինքն մենք նաև կանդրադառնանք այս մտնոլորտի ստեղծմանը։ Կարծում եմ, որ հետաքրքիր դասընթաց կլինի և լավ թեմաներ են, ես անձամբ շատ բան ունեմ այստեղ սովորելու ու կփորձեմ հերթով ամեն մեր երկրորդ երկու շաբթին ծառայողական դասի կես ժամը տրամադրել սրան։ Տեր օրհնի ձեզ, նաև խաղաղությամբ հաջողություն։